Ջոն Գրինի այս ստեղծագործությունը բազմաթիվ մրցանակների արժանացած դեբյուտ է, որը հիանալիորեն նկարագրում է այն սքանչելի ու ցավոտ երջանկությունը, որ բխում է կյանքից ու սիրուց։ Այս սուր զավեշտալի ու սրտաճմլիկ վեպը հավերժ կմնա ձեզ հետ։ 16-ամյա Մայլս Հոլթերը հետաքրքրվում է հայտնի մարդկանց վերջին խոսքերով, հետևելով ֆրանսիացի գրող Ֆրանսուա Ռաբլեի մահվանից առաջ հնչեցրած արտահայտությանը, նա թողնում է ծնողների հետ իր ձանձրալի կյանքը ու մեծ եթեների որոնումներում ուղևորվում Քալվեր Քրիկ դպրոց։ Այստեղ նա գտնում է իր առաջին ընկերներին ու սիրահարվում Ալյասկա անունով մի աղջկա, որը տակնու վրա է անում տղայի կյանքը, իսկ հետո անհետանում։ Ողբերգական իրադարձությունները ստիպում են Մայլսին խորասուզվել կյանքի ու մահվան մասին մտորումներում։